Ողջույն։ Ողջույն։ Ոնց խորհրդավոր ասեցիր։ Հա։ Այո։ Ամսաթիվը գիտենք, Անահիտ ջան։ Բա ոնց։ Դե ասա։ Ամսի 29 հուլիսի։ Այսօր մեր տղան է ծնվել։ Է։ Այո։ Ես հիշում եմ, այդ տարի հենց ծնվեց, շոգերը պրծան։ Մենակ դա ես հիշում։ Հələ, էլի։ Բա քո ուրախությունը, հետո որ դուրս գրվեցինք, ասել էի, այս ինչ Խրուշչովի նման է։ Էդ չես հիշում։ Հիշում եմ։ В общем, մեր տղային ցանկանանք բոլոր, բոլոր լավ բաները աշխարհի եւ առողջություն։ Okay։ Ցանկացած։ Մեկ էլ հանգստություն, հոգու հանգստություն։ Էդ էլ ենք ցանկանում։ Եթե լը մի հատ մեզ ցանկանանք ստացվի, հետո սկսենք սրան նրան։ Դե ցանկանալը ավելի հեշտ է։ Քան թե ի կատար բերել, հա։ Էս ինչ փողոց է, Անահիտ։ Գյուրջյան։ Ահա, տենց է գիտեի։ Չէ, մյուս ոնց էր։ Մոռացա։ Ջուղայի։ Ջուղայի։ Արամ, իսկ Ջուղայը ո՞վ է։ Չգիտեմ։ Բա իմ հանային։ Մտանք Սաֆարյան։ Արի էս մեքենային անցնենք։ Աչքիս ալաբուլա է երևում։ Ռուրին էլ մի հատ։ Դե բան էր, ուչեբներ։ Աղջիկ էր, փոքր։ Սովորում այլ մեր Ինեսայի նման։ Հա, Ինեսան այսօր գցել էր ռուլին Instagram-ում։ Հա։ Քաղաքից դուրս էին գնացել։ Մենք էր էլի, որ չգնացինք։ Հա, դե դու ասեցիր հոգնում եմ, ես չեմ կարող մի օրում գնալ, գալ, շորժա պետք է գնայինք։ Դու էլ ասեցիր մնալ չեմ կարող։ Հա, մնալ չեմ կարող, որտեվ վաղը հանդիպում ունենք ու ճանապարհից միանգամից նորից հանդիպում չէր ստացվի։ Այտենց։ Էս էլ ինչ։ Էս Սա Գյուրջյան։ Այս Գյուրջյան, հա։ Անահիտ, դու գնա, քեզ իջացնեմ։ Ես գնամ ցեխաս մոտոր անցնեմ, ստեղ մոտիկ ա։ Եղավ։ Ստեղ մի տեղ էր ցեխաս մոտորը։ Տեղ զնում։ Էս ուր են գայում։ Էս հետ տամ։ Всё, всё, լավ ա, լավ ա, լավ ա։ Ինչ ա։ Էս էլ լավ ա։ Չոտկեր ես։ Դա տորմուզ տու։ Սա է տորմուզ։ Լավ ա։ Դե դի գնացինք, դանդան գնանք առաջ։ Առաջ։ Հա, դե դրեք։ Գազ։ Արի, արի։ Չէ, նեյտրալ դիր, նեյտրալ դիր։ Սենց պայ նեյտրալ դիր։ Դրեցի։ Պրծանք։ Լավ պրծանք, չէ՞։ Այն ծննդատունն է։ Բայց այնտեղ էր միշտ։ Ոնց որ հիվանդանոցի կողքն էր այն մարդ։ Մարգարիտան։ Ծնվում են, մեծանում են։ Դե գնանք տնենք Անահիտը։ Դժվար է, հələ պրծած լինի հավարտած գործերը։ Արագ եղավ ահագին։ Դե հերթ չկար։ Արդեն վերջի օրերն են։ Հետո կսկսեն կանգնացնել։ Հեսա հիվանդանոցը, չեմ հիշում այդ ծննդատունը որտեղ էր։ դուրս գանք Գյուրջան։ Ստեղ արդեն բոլորը ծանոթ է, չէ՞։ Որ այն տեղերը մնացել են, թե ստե կանգնեմ։ Ինչ իմանամ, եկեք ստե կանգնեմ։ Ամեն դեպս չի երևում այնտեղ տեղ։ Ստեղ տեղ կար։ Այս կոնուսը դրել է, ես էլ հեռվից նայեցի, ինձ թվաց տեղ չկա։ Մի հատ սիգարետ առնեմ, երկու բլուկ։ Ակա։ Մի հատ է շուկա մտնենք, դառավ 31 աստիճան, Անետ։ Այս արևը լավագույն արև չկա։ Բայց տոթ է, էլի, քամին որ չի փչում, խեղդվում ենք։ Հիմա մի քիչ քամոտ է, լավ է։ Հիմա գնանք Նանսեն, տենանք որտեղ են կանգնում։ Գնամ բերեմ բեռերը։ Ո՞ր է Անահիտը։ Հա, ներս է մտել։ Նորից Լվովյան, նորից առանց ոչ մի պլանի տնից դուրս են գալի։ Բայց այսօր առաջի անգամ է, չէ՞, Լվովյանը։ Մենք վերևով գնացինք։ Այսօր, հա, 27 աստիճան է։ Յա, տենց լավ իջել է։ Հա։ Կարող եմ ասենք։ Մենք քո հետ։ Ես որ ժիլետ ու կուրտկա ունեմ, դու չգիտեմ։ Հա, դե ինձ ժիլետը կտաս, դու էլ կուրտկան կհագնես։ Լավ ճաշեցինք վերջապես տունը, հանգիստ։ Հա, ճիշտ էր, տենց որ եկանք տունը կերանք։ Թե չէ թափառակների նման։ Սա օրը հանդերձել եմ։ Ոնց էիր Դե ասում։ Որտեղ ժամերը չի բռնում, էլի։ Պորտը դուրսն են կտրել։ Մինչև տնից դուրս ենք գալի, արդեն սոված ենք։ Ես լիչնը սոված եմ, որտեղ ես շուտ եմ զարթնում։ Ու շուտ էլ ուտում եմ, իսկ դու զարթնում ես Հասանք Գայի պողոտը, Անահիտ։ 3 են, 4 են, քո տվարոկ Դու սմետան ասա, ուտում ես, բենզինը չմոռանանք դուրս առնենք։ ես գալի։ Իսկ ես մնում եմ սենց, օդի մեջ կախած։ Այս տարի այս ծառերն էլ, տես, вообще բոլոր ծառերը ինչ փարթամ են, չէ՞։ Հա, կանաչի տարի է։ Հա։ Ստեղ է մի հատ ծառ տեսա այն օրը, նենց մեծ, ինչ են ասում, դու Մի բան ասա, էլի։ Բուն։ Բուն ուներ, հա։ Զարմացա ես։ Ասա դանդաղ որ գնաս, կասեմ որ ուներ։ Այդքան դանդաղ։ Դե սենց էլ ոնց որ հիմա գնում ես։ Այնտեղ տեսնում ես հեռվից։ Հա։ մեծ ծառը։ Շատ մեծ Անահիտ, այդ ոնց ես գտել։ Էս էլ Շարիմանյան։ Հա, էս ապակին կեղտոտեցին, սաղ ջուր էր են։ Մյասնիկյանը։ Ինչ էր, ջուր չիմացանք։ Ինչ լաւ ջրում են, հələ նայ։ Աբովյանի շուրջը։ Ոռոգման ջրեր, թե ոռոգման։ Ոռոգում։ Վատը չէ հնչում։ Դե։ Գեշ։ Գեշ չէ, այն մի խոսքն է, ուղղակի խանգարում։ Մեջ է անգնում։ Աբովյան փողոց։ Հիմա կարող է սաղ Աբովյանը անցնենք, մի հատ կանգնելու տեղ չտամ մեզ Անահիտ։ Բայց Աբովյանը ինչի՞ տա պետք։ Հələ շատ տվեցին կանգնելու տեղ, ես էլ այդ երկրորդ հարցն է արդեն։ Вообще, ինչ դատարկ է փողոցները, զգացի՞ր։ Հա, ինչ որ մի Շատ տեսակ է, չէ՞։ դատարկ էր, հա։ Համ էն Աբովյանի կողմը, համ էս կողմը։ Հրապարակ էլ համեմատաբար հեշտ մտանք։ Այնտեղ вообще բան չկար, մեքենա չկար այդ Շարիմանյանի վրա։ Կարող է սաղ գնացել են Դավիթի ծննդին, Անահիտ։ Խաբար չենք։ Զատո էլ ինչքան մարդ է ուզում Հրազդան գնա։ Փաստորեն գալիս են ստեղ առավոտ աշխատանքի, իրիկունը գնում են, հա, այդ ինչ դժվար է, չէ՞։ Այո, հեշտ չի։ Սայաթ Նովան փորձում ենք կտրել, կանաչ լույսի տակ վերջը կտրեցինք։ Ոչ մի տեղ։ Դավիթն է, չէ՞, տենց ասում։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Մի էլ չէր ասում, նե էր ասում, ոչ մի բան։ Էդ եմ ասում, էլի։ Հասանք Թումանյան։ Ասում, ինչ լավ, գնում ենք ազատ, բայց կանգնե, այ, մտավ։ Թու։ Մտավ։ Ինչ էլ մեծ տեղ էր, լավ։ Լեմբոլ, չէ՞։ Էս ինչ են ստեղ էլի մի բան հնարել են հայերը։ Ստեղ կանգնեն, կգան, զանգ կտան, մեքենան կղեկալեն, կտանեն։ Դե լավ, էլի։ Նկարած ա տենց։ Ո՞ր ա։ Ես չտեսա։ Կանգնեմ, ասում ես, էս սաղ կանգնեն, սաղին տանելու են։ Արի այնտեղ դիմացը կանգնի։ Դիմացը կարելի ա։ Չէ, իհարկե։ Բայց այսքան որ կանգնել են, ո՞նց են կանգնում։ Դեղին գիծ ա քաշած, Անահիտ։ Լավ։ Լավ, պտտվենք, էս մի րոպեով կանգնել ա երևի, հա, էլի գնաց։ Հա։ Դե բայց էս մեքենաները սա դեղին ա էստեղ, սա։ Չէ, սրանք ինչ-որ բան են։ Այդ հյուրանոցի մարդիկ են։ Իջացրին ներքև մեզ, Անահիտ։ Այո։ Դե իջացրին, իջնենք, ինչ ասեմ։ Բայց ընդ ինչ-որ համերգ էր երևի վաղը, հա, բայց Ես շուտ գիտեմ, իսկ կարող ա եղել ա հավաքում էին։ Բեմ էին պատրաստել։ Չէ, Արմեն։ Հա, մարդ էլ իր տան մոտ չկարողանա կանգնի, էս ինչ կյանք է դա։ Էս էլ սա Ալեքսանդրովն ա, Ալեքսանդրով էր, թե Ալեքսանդր։ Ալեքսանդր։ Լեմբոլ գրավել ա, ստեղ էլ բոլորը կանգնած են։ Էս էլ են մտնում, կարող եմ Հանեցին մտնենք էս, խաչը հանել են։ Արի մենք էլ մտնենք, չէ՞։ Շլագբաում են դեռ, է, մարդ։ Հիշում ես, այս բակը մտանք մի անգամ։ Հիշում եմ, բայց անցյալ անգամ չկարողացանք, որտեղ շլագբաում էր։ Հա։ Այդ տենում ես իմ հետ խաշաթը մենակ լավ հիշել։ Այ մեքենան մտավ, թե դուրս է գալի։ Այս սպիտակը։ Ոչ, մտավ։ Լավ էլի։ Քիփ-քիփ մտավ։ Դաժան ա, չէ՞։ Հա մեր աչքի դեմը մտնում են։ Բա։ Էն տղայի մոտ էլ ա փորձը։ Լավ է, հավես չկա։ Չկա։ Նեղ փողոցում մտնել։ Բա ի՞նչ ես անելու, հավես չկա։ Ասենց անկապ իջնում եմ։ Հələ ինչքան, հələ այդ փողոցը նայ, այդտեղ մտնելը մենակ արդեն ինչ ասես արժե։ Պրոբլեմա։ Դժվար է թե տեղ տանես։ Սորից մի ձև։ Սրտեց։ Ստեղ էլ կանգնում էինք, դրանից էլ զրկեցին։ Մի խոսքով Անահիտ, տրանսպորտով ա պետք երթևեկել։ Այս դեղին գիծը գյուր-գյուր քաշել են սա։ Օ, այս ինչքան մարդ է հրապարակում, Անահիտ, էս ինչ ա կատարվում։ Դե շուկա մարդիկ մի ձև ուզում են հովանան։ 8-ն ա ժամը։ Ժամը 8-ը։ Գնացինք։ Էն ինչ էր երգը, Այգեստան։ Այգեստանյան։ Դեռ չլսեցի։ Ստեղ սաղ տուրիստական ավտոբուսներ։ Տուրիստական քաղաք ենք, հա, դեռ։ Ամիրանով գնալը հերթ է, Անահիտ։ Իզուր էլ էստեղ թեքվեցիր, հա։ Իզուրը вообще տնից դուրս գալն էր ոնց որ թե։ Առաջի իզուրը։ Մտենենք, ես քիչ եմ գնում։ Մեր լույսն է։ Խցանում է։ Խցանում։ Անայ, դու իջի ոտով նկարի, ես գնամ պտտվեմ, գամ քեզ վեկալեմ, գնանք տուն։ Ինչու ես ծիծաղում։ Լավ առաջարկ եմ անում։ Նե։ Բա իմ ջանը քար ա, որ մենակ նկարում եմ։ Էլ մի ասա։ Էն ինչ ա կերնախը այնտեղ։ Սիգնալներ Ինչ ա ուզում, տալի։ ինչ պարզ չի։ Կերնախը էլի երգում է, հեսա եկավ երգիչը։ Մունած դեմքով։ Ասում են, չէ, կարմիր լույս վառել ու կանգնել։ Հա, ուզում էր թեքվեր, հա, ինչ։ Իրա ճանապարհը բաց էր։ Ո՞վ ա մեղավոր, որ այդպես մեծ մեքենա է, որ չի տեղավորվում։ Մեր շարքից անջատվեցինք, սա գնացին մենք, հարիֆի պես մնացինք ստեղ։ Դե նա կանաչ լույս է, գնա։ Հա, Այո։ կարելի է։ Էս էլ եկավ փակեց մեր ճանապարհը։ Դե լավ, հա, խեղճ մարդը։ Սա ֆուդկորտը դուրս ա եկել փողոց, Անահիտ։ Ա, այն խանութն էլ են կոշիկի առաջվա։ Էդ էլ են գրավում։ Երևում է Սասի տղաները խտայական են։ Էս ինչ եղավ։ Բա ինչ է նախագահը գալի, Անահիտ։ Չէ։ Չարենցի դպրոցը։ Մի մեքենայով նախագահ։ Ինչ ես ասում, մի մեքենայով ինչ։ Նախագահ։ Обычно 10 таких машин проезжает, прежде чем на кого-то везут. Հա։ Ջղայնացար, սկսեցի ռուսերեն խոսալ։ Այս նկարում է։ Այո։ Լավ կհանեմ այդ մասը։ Դե լավ, թող մնա, ինչ է։ Հա, մնա, Ինչ է։ Բա ասում ես, դե լավ է։ Բյուզանդն էլ անցանք։ Ստեղ էլ են սաղ տեղերը վերացրել կանգնելու, տենում ես, հիշում ես, ստեղ ինչքան ենք կանգնել, գնացել ենք խնկալի ենք կերել։ Ինչ խնկալի։ Երևան պանդոկում։ Հա, դու ես կերել, ես չեմ կերել։ Լավ, ես խնկալի չեմ ուտում իրանց։ Թեքվեմ, բարձրանամ վերև։ Ազատ ճանապարհը։ Հələ ինչքան աղբաման ա այդ դրած։ Էս ինչ մեգաթոյս ա։ Սա խաղալիքները։ Այդ աղբամանների մասին ես ասում։ Չէ, խանութ է։ Ամբողջ են առաջվա տուրագենստվան ու են Ոնց, Աերոֆլոտը փակել են։ Աերոֆլոտի մասը, չէ, այն քո բուֆետն ա, մի փոքր, հետո այդ շարունակությունը ու այն գաստրոնոմի տեղը։ Այդքան բան պատմում ես, ես չեմ հասկանում։ Դե մենք էլ նկարել էինք այդ խանութը խաղալիքների։ Հա։ Այո։ Մաշտոց պողոտա։ Մեծ սպասելիքներով մտնում ենք։ Էս ի՞նչ է։ Էստեղ ա։ Անահիտ ինչ խանութ է իրեն օրը, հա, ասում էր մեծացրա, նայեմ, ուրա չկա։ Չէ, չկա, հենա, դե ասեցի ես քեզ, Ալֆա-ֆարմն ա հիմա դե։ Էվրիկան էր։ Հա, Էվրիկան էր այնտեղ։ Չէին կարող կպցնեին այդ ծանոթ։ Ծինո Ռոսին տեսել եմ, հիշում եմ։ Humble կոֆե։ Էն ուր էր ցույց տվեցին, ամբողջ կենտրոնը մաքրել էին այս փողոցային արվեստից։ Էլի եկել են, տես ինչ են ծախում։ Հա։ Ցիգանի բազար է։ Էս ա եկել տեղը։ Կարաս, Ալֆա Ֆարմ, Օստ։ Էս էն էր, չէ՞, որ հիշում ես, Մեգամոլում կերանք են, մեծ խաչապուրին, հա, ասում եմ խաչապուր, լամաջուն։ Լամաջուն, համեղ էր, հա, ես ծերը մի հատ կրծեցի, դուրս եկա։ Առանց մսի։ Մի հատ էլ Օստ հրապարակում կար, չէ՞, բայց նա ինչ-որ մի քիչ ուրիշ էր։ Օստը էդ էր, ռեստորանն էր, միակ ռեստորանն է, Օստ։ Իսկ սրանք սաղ արդեն բաներ են, այտենց կաֆեների նման են, Հա, բայց անունը ինչ-որ ձևի տարբերվում էր, չէ՞, ուղղակի Օստ չէր։ Ես չեմ հիշում։ Բայց մենք այդտեղ երկու անգամ եղել ենք, կերել ենք։ Երևանի հնագույն ցայտաղբյուրներից մեկը։ Այս հնագույնների ջուրը լավն է առնում, հələ տենանք։ Խմեք, խմեք, երեխեք։ Ջուրը փոքրին, բա ի՞նչ է մեծ, ի՞նչ է մեծ։ Խոսքը։ Խոսքը, հա։ Խմենք արդեն։ Լվանամ նա ձեռքը։ Լվա։ Տեսար ինչ լավ ջուր էր։ Շատ լավն է։ Բա որ ասում եմ հին պուլպուլակները լավն են։ Էս Զաքյանի վրա էլ մի հատ, հիշում ես, պուլպուլակ կար, էլի շատ համեղ ջուր էր։ Էն Պուշկինի անկյունն է լավը։ Էլի հին պուլպուլակ ա ու էլի լավն ա։ Չնկատեցի, խմեցի։ Էս ինչ երաժշտություն են քոկել ընդ։ Տեսար, երկու հոգով էլ չի լինում գրկել։ Հա, չափեցինք, չեղավ երկու հոգով գրկել։ Հին ծառ, հին պուլպուլակ, մենակ ինչ-որ նոր անդուր երաժշտություն։ Тупой մուզիկա էր, չէ՞։ Շատ։ Հիմիկվա բոլոր երաժշտություն էլ չի։ Ինչը մի հատ տակտ է, բռնում ա ու նույն բանը դեղ, դեղ, դեղ գլխի։ Մերոնք էլ մեծերը, հիշում ես մեր երիտասարդ ժամանակ։ Beatles-ները, Beatles-երը, այո, Rolling Stones, Led Zeppelin, բան ասում էին, ես ինչ ա, բայց սենց։ Բայց Beatles-ները ես վերջը Թևոսին կարացա համոզեմ, որ լավն են։ Սկզբից ասում էր, էս ինչ ապուշ պրիմիտիվ բան ա։ Հա։ Բա ինչ էր Թևոսը հավանում։ Թևոսը ժամանակակից։ Այո։ Դե Ազնավուրին էր շատ սիրում։ Վերջ։ Էլվինա Մակարյանը իրանց տանն էր։ Ի՞նչ ա։ Էլվինա Մակարյանը իրանց տանն էր երգում, նվագում։ Դե ժամանակակից այդ հայկական սաղ գիտեր ինքը էր։ Կոկայի Մալխասի հետ, չէ, Մալխասը չէր սովորել, բայց Կոկայի հետ կոնսերվատորիա բան։ Դե Թևոսն էր էլի երաժիշտ, ամեն ինչ էլ գիտեր։ Մեկ ախես, հա։ Այդ էլ զզվեցից ես մոտոցիկլ է։ Աստված, բա մարդ ինքը իրա ձենը չի լսում։ Այժմ ես այն տեղում որ տեսանք։ Էս էր այդ Մեգա Թոյսը։ Հա, էս ինչ։ Դե նկարել ենք, հա։ Հիմա հիշեց։ Չհասկացա։ Դղկոց եկավ, ես լսեցի։ Հա, դղկոց եկավ։ Ապահովվեց ստեղ սա։ Կցանում է։ Դու գիտես, այդ մոտոցիկլետները այդ իրանց ապուշ ձենով։ Բացի ամեն ինչից մի տեսակ անհանգստություն են մտցնում էլի վարորդների մեջ, սկսում են ինչ-որ սխալ-մխալ քշել։ Չէ, Աերոֆլոտը կա, Անահիտ։ Հա, ճիշտ է։ Ստեղ դուք աստիճաններն եք սարքում, չէ՞։ Այդ երբ էր, Անահիտ։ Շատ վաղ։ Փոքր երեխա է Էդվարդ։ Էս ինչ են արել։ Հա, գծել են ուղղակի ինչ-որ սպիտակ։ Էս ձերն ա, ձեր արածն ա։ Էս հակասայթակիչը, հա, տես մնացել ա մինչև։ Լավ մնացել է։ Այնտեղ էլ Լյովայի հետ ենք հղկել, փայլեցրել։ Դե գրանիտը լավ ա մնում։ Արի մի քիչ նստենք։ Էս շոգին, Անահիտ։ Մի քանի րոպե։ Լավ։ Էս ա ֆուդկորտը կա։ Ես չասեցի, որ սա փակ ա, ես ասացի այդ քո ֆուրշետը, չէ՞, ֆուրշետ։ Ֆուրշետ ասեցի։ Հա։ Դե բուֆետ ասեցին շատ։ Մի խոսքով մի բան ասեցիր։ Դիմացնենք։ Հա, ճիշտ է։ Մենք այն օրը անտրամադիր էինք, չասեցինք էլ, չէ, ուր ենք գնում։ Չեմ հիշում։ Անահիտին կորցրեցինք, Facebook գնաց, թե Instagram գնաց, չգիտեմ։ Ես նստելուց հոգնեցի։ Ֆուրշետ, ճիշտ է ասում Անահիտը, տակը բուֆետ էլ ա գրած։ Ֆուրշետ, բուֆետ։ Այ, այս փողոցի անունը փոխել էին, չէ՞, ոնց որ։ Պապ Թագավոր։ Կատալպա են դրել։ Ճիշտ էլ արել են։ Ա, այնտեղ էլ է կատալպա։ Անահիտ էլ նստած է, այ մարդ։ Չի էլ ուզում վեգանա։ Գործադուլ է հայտարարել փաստորեն, հա։ Հեսա ակլադը կիջացնեմ, նոր կիմանա։ Հասանք Չարենց դպրոց, Բյուզանդ փողոց, լույսերը վառեցին, լավ, ես էլ ստեղ նստեմ, ինչ անեմ։ Բյուզանդը անցանք, Բյուզանդը չի սա։ Բա ո՞րն էր։ Հələ մի Խորենացին է, Արմեն։ Ինչ Խորենացի, Անահիտ, ես մի բան սխալ ասեցի, դու էլ վրայից տվեցիր։ Կողբացին է։ Հա, ճիշտ է, ճիշտ է, Կողբացի։ Իա, մարդ մի հատ չսխալվի, մի անգամից։ Մի րոպե սպասի, փոխեմ, ստե գրած է Պապ Թագավոր։ Ո՞ւր է։ Հեսա փոխեմ, կցույց տամ։ Է՞։ Չէ։ Էս Կողբացին, էս էլ ցուցանակը։ Պապ Թագավոր։ King Pub։ Այսինքն պետք է անպայման ձեռ տաս նոր բողոքեն, զգույշ քշի էլի, մի քիչ հեռու քշի, давай։ Ձեռ չտամ։ Ունեցել մի բան ասում, Վրես մոնաք է։ Մոտիկ ես քշում, տղա ջան։ Փոքր ա, դե մոտիկ։ Փոքր ա, գնա դե դուրս է քշի։ Դուրս գենք։ Այ քեզ բան։ Մոտոցիկլետները քիչ էին, հիմա էլ Լավ ասաց, որ ես դες կպել եմ։ Իրոք կպել էր Անահիտ։ Արմեն, այս ինձ անցավ կողքովս։ Բա։ Դու իմացար ես, մասը սաղ կատալպա է տնկած։ Այս երիտասարդները բացարձակ չեն զգում, գիտես, ինչքան իրանք վախենալու են մեծահասակների համար։ Որտեւ տրավման էլ չեն պատկերացնում, ինչքան երկարատև է, էլի մեծահասակի մոտ։ Կարծում են մենք իրանց նման ենք, մի հատ որ խփեն, ոչինչ։ Երկու օր հետո կանցնի։ Մնաց ամբողջ կյանք ոտքս սենց, ասում եմ, երկարատև։ Բա, այս սենց մարդիկ իրար սկսում են չհասկանալ ֆիզիկական փոփոխություններից։ Դժվար բան ա կյանքը։ Հա, ես որ քեզանից գնացի, դու որ Instagram էիր նայում, ես մի նստարանին նստեցի, հետո այն խանութի տղային հարցրեցի, Անահիտ, պարզվում ա, բոլոր հասցեների համարները մնացել է նույնը, չի փոխվել ոչ մեկը։ Մենակ անունն է փոխվել, էլի։ Կոնկրետ խանութը Ամիրյան 10 է, հիմա Պապ Թագավոր 10 է, էլի։ Այսինքն դե տենց էլ պետք է լիներ, ինչ կա դե զարմանալի, չէ՞։ Պրինցիպի շենքերի համար ինչու պետք է փոխվի։ Շենքերի քանակը չի փոխվել, չէ՞։ Այս մոտոցիկլետները ինչ որ քչացան, թու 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 թու։ Աղմուկն էլ մի քիչ քչացավ ոնց որ։ Էն է այդ food court-ը։ Հա, այն անգամ ցույց տվեց։ Խանութը զբաղված լինեն։ Փողոցը դուրս են եկել փողոց։ Անկյուններ Զաքյանի հետ։ Էս մի անկյունում էլ բանն էր, չէ՞, Կավկասի Կովկասի գերուհին։ Գնանք հրապարակ, ես ընդերից ավտոբուս նստեմ, գնամ մեքենայի մոտ ու գամ քո մոտ։ Ոնց ես գալիս։ Բա ես Մեքենայով։ Դու էլ շատրվանի մոտ կնստես։ Հա, եթե տեղ լինի նստելու։ Յոգ էր, գիտես, չէ՞, Լիցինը։ Չես ասում։ Հա։ Նույնիսկ սյոմկեկի ժամանակ ընդմիջմանը մի հատ փոքր խալի էր հանում, նստում էր, մեդիտացիա էր անում։ Հա, ով կմտածեր այդ ալկոգոլիկ։ Հա, բայց խմող էր, ես եմ հիշում։ Անայ ֆիլմում էր խմող։ Չէ, չէ, ինքը կյանքում էր։ Չկա տենց բան էլի, մարդու վրա կլաուզարը։ Հենա, նայ, ավտոբուսը դատարկ է։ Հա, բայց այդ ավտոբուսը նա երբ կհասնի այնտեղ քո մեքենային։ Ավտոբուսները առանձին գիծ չունեն։ Չգիտեմ, այստեղ ունեն թե չէ։ Նստատեղեր։ Էս ա մի հատ էլ ավտոբուս։ Հիմա ինչ ավտոբուսներ ես նկարելու։ Դու գիտես չէ, քանի պետք չեն, իրանք անընդհատ կան։ Բայց իրանց կանգառը էստեղ որտեղ է։ Քո կարծիքով որտեղ է։ Հրապարակի են կողմն է։ Այստեղ Հա։ չկա կարծեմ կանգառը։ Այստեղ պետք չէ, այ մարդ, հրապարակ ենք գնում մենք։ Այստեղ Դե հա։ ինչներիս է պետք։ Ավտոբուսները Տիգրան Մեծից են գալիս։ Հետո Էնտեղ է կանգառը, են երևի են պիցերիայի մոտ, որ մնացել ենք մեր մեջը։ Անայդ էլ պանիկաներ մի սկսի։ Կատալպաներից ամանչի։ 58 դպրոցի մոտ է կանգառը։ Ինձ թվում է հանել են, չկան։ Չէ, չենք կարող։ Թող լինի, ես սխալ լինեմ։ Կասա դե ինչ։ Դե ինչ, առաջի տարը չեմ տենել, բանում եմ։ Բաբանո, Հաբանո, Կաբանո։ Հաբանո, հ, հ։ Հա, էս սիգարաներ են երևի ծախում, հա։ La Casa, կասան իմացար ինչ է նշանակում։ Իմացա, բայց չեմ հիշում։ Ինուրի պես եմ պատասխանում։ Գիտեմ, բայց չեմ հիշում։ Ոնց է դա տուն է նշանակում ուղղակի։ Ալկոհոլ։ Էս էլ են, որ եկանք։ Ան էլ, դες սրճարաններ։ Էս ինչ է, փոքրացել են։ Հա, չէ, սա է, սա։ Էդ էր, հա, հա։ Այս մարդը անցավ նման էր քո եղբոր Տիգրանի քայլվածքին։ Գլխի պահելու ձևը, ամեն ինչը ոնց նման էր։ Հա, տենց ելնում է։ Պատահում է։ Հա, էս էլ միստեր Գիրոսն է եկել։ Այստեղ վաղուց է միստեր Գիրոսը։ Հաստատ։ Այո, շատ վաղուց մեր երեխեքը ստեղ բերել են։ Ես կայի այդ վաղ, թե էլ չէի ծնվել։ Նկարում էիր։ Էս էլ են լավ շենքը։ Այնտեղից ինչ որ դինամիկա դրած ու բարձր երաժշտություն ա գոռում։ Հիմա։ Հիմա լռեց։ Բայց այդ ի՞նչ ա, բնակարան ա, ի՞նչ ա, այդ ի՞նչ ա դու։ Բայց չէի նկատել։ Էս էլ ստորգետնյան ա։ Էս գիտես ումն ա, ինձ թվում ա։ Այնտեղ ներսը հյուրանոց կար, հիշում ես։ Holiday։ Տենց էր կոչվում։ Այո։ Հեսա գրած ա։ Այ, հեսա, ճիշտ է։ Սա այն Ջիվանի ռեստորանի բակն էլ ա, չէ՞։ Այո։ Ընդհանուր ա իրանց բակը։ Մի տեսակ։ Դու ես կաֆեն էի ասում, որ ես նստեմ քեզ սպասեմ։ Հա։ Չէ, ես չեմ ուզում կաֆեում քեզ սպասեմ։ Ավելի կերել ենք բան, գնում ենք կաֆեում, ինչ անենք։ Ես շոքին ոչ թե կարաս խմես, մենակ ջուր։ Սառը։ Այստեղ պետք է լինի կանգառը, բա որ չլինի։ Արի մի քիչ էլ նստենք, էլի հոգնեց։ Շատ դանդաղ է։ Այդ ժամանակ ես հոգնում։ Երբ որ արագ գնանք, ես ոնց նկարեմ, Անահիտ, ինչ ես առաջարկում։ Համար էլ ասենց նստած։ Կարող է այնտեղ կանգառ չկա, Անահիտ։ Կարող է։ Կանգառ չլինի այնտեղ։ Գեղեցիկ բան չի լինի։ Ես էլ եմ ասում, որ այնտեղ կանգառ չկա, Արմեն ջան։ Լավ, Ծայրն է այն։ կպարզենք։ Դե այդ վաղ ոտով էլ հետ կգնանք։ Չէ, ես քեզ այստեղ կսպասեմ։ Ես մերոնց արդեն զգուշացրեցի, սենց որ գնա քո ակլադը կտրելու եմ։ Ակլադը։ Դե երբ ոնց եմ ես ակլад ստան։ Ոնց է քեզ։ Դե տենց հարմար է խոսալ, հիմա ես ինչքան բացատրեմ ինչ եմ անելու։ Միանգամից կարճ ասում եմ ակլադ։ Այստեղ բուկինիստ խանութ կա։ Այո, ես այստեղ նվերի համար ծրարեր եմ։ Բացիկ է կոչվում։ Բացիկ։ Այո, Անահիտ, միացրեցին այդ քո ասած դինամիկը։ Այո։ Աչկան վա։ Հեսա մոտեցրեցի։ Սաղ նկարում են, Անահիտ։ Ջիվանը։ Մենք էլ նկարենք։ Չէ, մենք շատ ենք եղել։ Շատ ենք նկարել մենք։ Այստեղ է առաջ կանգառը, բայց հիմա չկա, տեսնում ես։ Հենա, այնտեղ ավտոբուս է, տենակ կկանգնի։ Չկա ոնց որ, հա, կանգառ։ Դե որտեղ է, որտեղ կանգնի այդ ավտոբուսը։ Դե առաջ որտեղ էր կանգնում։ Այստեղ մեքենաներ են սաղ կանգնել։ Որտեղ կանգառ չի, հա։ Լաւ բան չեղավ։ Պլաններս խախտվեցին լրիվ։ Ավտոբուսի գալը նկարեցի, բայց հետո մատս կպել է, անջատվել է։ Մինչև այնտեղ հետևեցի ավտոբուսին, հենա։ Չկանգնեց ոչ մի տեղ, կանգառը վերացրել են։ Քամի սկսվեց։ Ինքը ժողովուրդ։ Շատ է, նայում։ Այնտեղ էլ է երաժշտությունը։ Դե արդեն բան, շատրվաններն են դե։ Ինչ իմանում, ոնց էր։ Էրեբունին երգեցին, ավարտվեց։ Բայց դու ճիշտ ես, ինչ որ գույներ չէին երևում։ Այ նոր գույներ եկան, տես։ Հա, եկան։ Երեկ Էրեբունին երգեցին։ Չէ, չէ։ Ոչ, չէ։ Երևանի մասին է շատ լավ երգել, բայց Էրեբունի թանգարանը ցույց տվեցին, այդ հիշում եմ։ Վերջում թե ընթացքում։ Ընթացքում էր ինչ որ։ Ընթացքում ցույց են տվել, այո, ամեն ինչը։ Մեր մասիվի շատրվաններն էլ ցույց տվեցին։ Այս քաղաքը տունն է իմ, որքան նոր, այնքան էլ հին, հուշերի քաղաք է Երևանը։ Ունեցա և հաղթանակ, ունեցա և պարտություն, բայց քաղաքը իմ չմոռացա։ Ամբոխ է։ Նայենք, ամենը ոնց է ռեստորան։ Այս արդեն լրիվ դուրս են եկել փողոց, Անահիտ։ Սանձարձակվել են։ Grand Ost անունը։ Grand Ost էր, Անահիտ։ Դե նստի, ես գնամ գամ, Անահիտ ջան։ Հա։ Լավ, առաջ։ Առաջ։ Բոլ, բոլ Facebook կարաս մտնես։ 9-10 րոպե գնացի։ Այսօր սաղ երգերը Երևանի մասին են։ Էս էլ են պաղպաղակի տեղն ա։ Հիշում եք մի հատ աշխուժ աղջիկ էր պատմում էր իրանց։ Այստեղի հերթը նայեք։ Էս մի հատ էլ մեքենա եկավ։ Էս համբերատար հերթի մեջի դեմքերը։ Չեմ սիրում այդ համբերատար հերթի մեջի դեմքերը։ Ասեմ մեր համար, ասեմ բարի։ Էս էլ են հիմարությունը։ Դեպի սիրտ տանող ճանապարհը անցնում է կողերի միջով։ Ավելի անախորժալի բան չէր կարելի հնարել, ինձ թվում է։ Անցեք, չեք խանգարում։ Ստեղ էլ կոչվում էր Բուդա, երբ որ մենք Լուլու ենք, Լուլու, Անի, Աստղիկը, Տիգրանը, Ադելաիդան, հա, փոխեցին անունը։ Dragon Garden դառավ։ Ստեղ վերևն էլ լավ ծխելու տեղ կար, բարձրացանք, բազկաթոռների մեջ նստեցինք։ Այն վաղտ ինչ իմանայինք, որ երազանքով կհիշենք այդ օրերը։ Այո, ողջույն բոլորին։ Փաստորեն ուշադիր է պետք ապրել։ Էս էլ Ռամադան։ Ստեղ ներսը եղել ենք, բակում եղել ենք, այնտեղ բակ կա այն կողմը։ Էս էլ իհարկե իրանք սաղ տարածքները բռնագրավել են։ Ի դեպ, էս այն շենքն է, որ հրապարակից տենց անշնորհք երևում է։ Այս կողմն էլ սենց անորոշ, արդեն Աստված գիտի քանի տարի է այս վիճակը։ Ստեղ սրանք անկյունն էլ են լրիվ իրանցով արել։ Ջիջիլ պանդոկ։ Ողջույն։ Էս մենք ձեզի հա նայում ենք։ Հա։ Որտեղից եք Տիկին Անահիտը որն է, Հոլանդիայից։ Տիկին Անահիտը հոգնեց, հրապարակում նստացրեցի, ես գնամ մեքենան բերեմ։ Լավ է, ինչքան ժամանակ ա եկել եք։ ամսի 21-ին մինչև 11-ը։ 21-ից 11-ը։ 20 օր էլի, հա։ Հա, 20 օր, 21 օր։ Ո՞նց է Երևանը։ Ոչինչ, այս տարի, դե ամեն տարի գալիս եմ, դաժե Հա։ երկու անգամ։ Նույնիսկ Բայց երկու այս տարի անգամ։ գերդաստանով եմ եկել, կնուքով, հարսանիք բան է։ Ձեր տրամադրությունից տեսնում եմ, որ ավելավա ձեզ ցույց չտամ, թե ավելավա ցույց տամ։ Ցույց տուր ինչ։ Չէ, ցույց եմ տալի։ Դե գնացի, ձեզ Ողջույն և ցտեսություն։ Մինչև կհանդիպենք։ Այո, Բարևեք տիկին Անահիտին։ շնորհակալություն։ Հա, Ջիջի տավերն էր, հա, կոչվում։ Էս էլ անցնենք, ճանապարհը մերն է, էլի, չէ՞։ Աստեղ ինչքան մարդկանց հետ ենք եղել։ Հայրիկում, Երանցից։ Այ կոնկրետ է սեղանի շուրջը Հրաչն ու Սաբինան էին, ողջույն։ Դեր ներսում Անդրանիկի հետ ենք նստել ու իր կնոջ քրոջ հետ։ Մեկ էլ իհարկե մեր սիրելի Լևոնի հետ Ավստրալիայից։ Երևի էլի մարդիկ են եղել, բայց չեմ մտաբերում։ Անահիտն էլ չկա, որ մի բան հուշի։ Էս հետաքրքիր է, էս նոր օբյեկտները փաստորեն լրիվ հուշերը մերոնց հետ են կապված։ Էй գիտի ստեղ ներսիկներ ապրում։ Այ էս շենքեր։ Ներսես Հովհաննեսյան։ Երեկ իր ֆիլմից հատվածներ շատ ցույց տվեց։ Հարսնացուն հյուսիսից։ Էս էլ են հայերեն ոնց որ ախոռ էր, հա, ստացվում։ Դորս։ Էս կողմն էլ ժողովուրդը անընդհատ ինչ-որ բաներ է կրեատիվ։ Երիտասարդները իհարկե այս քամին ուժեղացավ։ Այս շենքը մաքրել են, այսինքն այնտեղ ինչ-որ մի բան նախատեսել են։ Այ, ստեղ էլ նայեք, նոր դուռ են դրել։ Ժողովուրդը չի ուզում սպասի այդ Հին Երևան պրոյեկտը մինչև կողմնորոշվի։ Արդեն ինքը հարցերը լուծում է։ Այնտեղ լույսեր են վառվում։ Լուրջ ծառա չէ։ Այնտեղ էլ Միսակ Մանուշյանի անվան այգին։ Carrefour, հա, ոնց էր գրած էր։ Էս այսքան կտրտել են, հա, էս ճեղերը։ Էս էլ Վալմարի Այո։ Ու հասանք Մաշտոց։ Այս էլ ժամանակակից արվեստի աշխատանք։ Բան չմնաց, հա, ոնց որ։ Էս ինչ եղավ։ Չի հեռանում։ Լավ անջատում։ Այս ընկնում է այն մոտիկ նկարելու նշանի վրա ու սկսում է չհեռանալ, չմոտենալ։ Ես էլ ասում եմ, էս ինչ է։ Կպել է կադրը։ Всё, հասա։ Ահա, թեքվենք նախկին Սվերդլով։ Այսենց։ Ու մինչև հրապարակ ուղիղ։ Ահա, Անահիտին վերցրեցի։ Հիմա կմտնենք Ամիրյան և հրաժեշտ տանք։ Օ, կանաչ լույս է։ Լավ մնաք, հայեր ջան, միշտ կանաչ լույսը լինի ձեզ։ Միշտ լուսավոր լինի ձեր ճանապարհը։ Ցտեսություն ձեզ, առողջություն և խաղաղություն Այո, բոլորիս։ այն որ շեղվեցինք կանաչ մանաչ։ Միշտ առողջ և խաղաղություն ձեր հոգում, ձեր տներում, Ձեր սրտերում, ընտանիքներում և ամբողջ աշխարհում։ Այո։ Հա, այս խաչմերուկն էլ այս կողմի վրա Անտոն Քոչինյանն էր, ոչ մի անգամ չասեցի։ Մի քանի անգամ այս փողոցը կտրեցինք, Հա։ աջի վրայինը նկատի ունեմ, դե ձախը Զաքյանն է։ Վերջ։ Այսօր էլ այսպես։